Սասպիրոլի զարեքովնիս մաշտաբի տորիատաս 82 սաջարոս կոլաշի դայիրակա, որիատաս 14-14 ծամետի սասաոցալի օպիցիալուրը դայիցխով, պեզնետվա սասաոցլիս դացվեբա սագարաջուս ռայոնի սոպուս շիբլիանի սաջարոս Աշի թանամեդրով է կոմպիտարուլի կլասիս ակտո դարվազիտ է բիբլիոտեկա գանդավստա։ Այս կոլա աշենտա, պրով բերի բավշովի մոյամատան, չու են իրի թատը պրինցեպի արով սոպելս ունդը կոնդես կարգի սկոլա, կարեմոնտ բուլի, կոմպիոտարուլի ոտախեպիտ, իսետիր ոգորից է սկոլա, պիրու է կլասել է մամի իրաս բուկ էպիս, ոտսալուրը տավուծել է մամի իրաս իգնեպիտա, բրավից կիտա վերտխել մինդը մատ